online չեմ նայել, չեմ հետևել, բայց պատմեցին, հասկացա ինչ է տեղի ունեցել։ Ակցիան, որը իրականացվում էր, մենակով կանգնած բողոքում էր, այսինքն մարդ չկար, ուրիշ ինչպես ես հասկացա, միայնակ բողոքել է եւ դրա արդյունքում հիմա հայտնվել է այստեղ եւ մարդիկ են եկել, որպեսզի իրենց աջակցությունը հայտնեն, այսինքն մի հոգանոց ակցիան ընդամենը 1 քայլով դարձել է 20-30 հոգանոց եւ կարծում եմ էլի մարդիկ կլինեն ավելանան։ Համենայն դեպս ունենք հիմա հենց այդ իրավիճակը եւ կարծում եմ, որ ոչ համաչափ է եղել, որովհետեւ նորից եմ ասում, այստեղ որևէ խնդիր չի եղել։ Ձեր կարծիքով ի՞նչ նպատակ է հետապնդում, հա, այս գործողությունները ոստիկանների կողմից։ Ի վերջո դուք նշեցիք, որ մարդը միայնակ էր եւ վերման է ենթարկվել հավաք իրականացնելու համար, այսինքն դրամաբանությունը, այսինքն մենակ մարդը չի կարող հավաքվել, մենք հիմա հավաքված ենք, բայց միայնակ մարդը չի կարող հավաքվել, հավաք չի կարող լինել։ Մարդու ուղղակի իր բողոքի ձայնը ցանկանում է, որպեսզի լսելի լինի, թե ազգային ժողովի համար, թե ազգային ժողովի, չգիտեմ, առանձին պատգամավորների, խմբակցությունների համար, իշխանությունների համար։ Համենայն դեպս կարծում եմ, ես մեթոդը շատ սխալ մեթոդ է, որ մի հոգին կանգնած գալիս են եւ որոշում են, որ այդ մեկին պետք է հիմա վերմա ենթարկեն ոստիկանություն։ Համենայն դեպս հույս ունեմ շատ շուտ դուրս կգա, որովհետեւ որևէ հիմք չկա նրան այստեղ ոչ բերելու, ոչ պահելու, եւ կարծում եմ իրավական գնահատականը նաեւ ինքը երբ որ դուրս գա արդեն կտա։ Իրավական մասը մի կողմ, պարոն Սարգսյան, ձեր կարծիքով ոստիկանության գործողությունների տրամաբանությունը հակահամաճարակային գործողությունների տրամաբանությունից էլ փոխում, թե այստեղ այլ նպատակների համար իրականում։ Չէ, եթե սոցիալական հեռավորությունը պահպանվում է, եթե ինքը մենակ է կողքը մարդիկա, ինչ հակահամաճարակային գործողությունների մասին ակնոց խոսքը, եթե շատ լինեին, հավաքված լինեին, դա միգուցե ուրիշ, այդքան էլ ճիշտ չգիտեմ քրշտալու պատճառը որն էր, համենայն դեպս կարծում եմ, որ գործողությունները անհամաչափ են եղել եւ դրա համար վստահ եմ, որ մի քանի րոպեից դուրս կգան։ Պարոն Սարգսյան, Հայաստանում բազմիցս հայտարարվել է, որ ժողովրդավարության աչքա գրանցված իշխանություններն են հայտարարել, նաեւ նույնիսկ նշել են, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է։ Ես ուզում եմ, դուք գնահատեք այս գործողությունները այդ հայտարարությունների հետ համահունչ են իրականում, թե ոչ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետեւ այդուհանդերձ որքան էլ որ մենք գործ ունենք արտակարգ իրավիճակի հետ, այդուհանդերձ խաղաղ ակցիաները կարծում չպետք է սահմանափակվեն, եւ դրա վառ օրինակն է այն, ինչ որ այսօր տեղի ունենում Միացյալ Նահանգներում։ Ուղղակի թողել են, որ մարդիկ դուրս գան իրենց բողոքի ակցիաները իրականացնեն, չնայած կան խմբեր, որոնք այդ ակցիաները իրականացնում են օրենքի խախտումներով, բայց համենայն դեպս կա նաեւ մարդիկ, ովքեր շատ խախան, շատ ցիվիլ ձևով իրենց բողոքի ակցիաները իրականացնում են, ամբողջ աշխարհն էլ նրանց հետևում է։ Ես կարծում եմ, որ նույնիսկ այս պայմաններում խաղաղ ցույցերը, մանավանդ եթե սոցիալական հեռավորությունը պահպանվում է եւ համաճարակային բոլոր նորմերը պահպանվում, չպետք է արգելվեն։ Օրինակ, եթե ռեստորանները իրար 1 մետր հեռավորության վրա նստած են, ինչու՞ նա խնդիրը, որ ասենք 1 կամ 2 հեռավորության վրա կանգնեն։ Այսինքն նաեւ տրամաբանություն պետք է այստեղ լինի։ Նշվում է, ընդդիմադիր շրջանակները նշում են, որ այս գործողությունները արտակարգ դրության երկարաձգումը եւ այլն պայմանավորվում են նրանով, որ իշխանությունները վախենում են հնարավոր անհնազանդություններից, նաեւ նկատի ունենալով, որ հրաժարականի հարց է բարձրացվել։ Դուք լինելով քաղաքագետ, ինչ վերլուծություններ է կարել եւ ինչ գնահատական կտակ այս դիրքորոշումներին։ Պատճառները շատ են, կարծում եմ, արտակարգ դրությունը հետաձգելու համար, բայց ամենակարևոր պատճառներից մեկը իհարկե այն է, որ Հայաստանում ըստ էության շատ վատ վիճակում է գտնվում այս վիրուսի դեմ պայքարը, եթե նույնիսկ համեմատենք այլ պետությունների հետ, կարծում եմ մենք ամենաանհաջող եւ ամենատապալված այսօրվա դրության փորձն ունենք վիրուսի դեմ պայքարի, ça ամենակարևոր պայմաններից եւ պատճառներից մեկն է։ Բնականաբար դրանից բխող արդեն նաեւ սոցիալական եւ քաղաքական հետևանքներով, որոնք որ այսօր տեղի են ունենում։ Եվրոպայի խորհրդի հայտարարության մասին ինչ կասեք, նախորդային վերջին 2-ին թեմայի հետ որքան թեմայից դուրս, բայց ձեր հետաձգության ոլորտ։ Ես կարծում եմ, որ այստեղ ենք մենք թերացել, մեր չեմ ուզում օգտագործել դիվանագիտություն բառը, որովհետև դիվանագիտական աշխատանք, ընդհանրապես արտգործնախարարություն, ուղղություններից ընդամենը մեկն է արտաքին քաղաքականության իրականացման։ Իսկ հիմա մենք գործունենք մի ուղղության հետ, որը նաև պետք է տարբեր պարլամենտական ու դիվանագիտության կողմից մնացած բոլոր հնարավոր խողովակներով, ça կարծում եմ, որ բնականաբար նաև Ադրբեջանի ակտիվ աշխատանքի արդյունքն ու հետևանքն է, որովհետև այդ մարտիկ ձեռները ցալած չեն նստում եւ ներքաղաքական, ուրեմն օրակարգի հաշվին եւ այդ ժամանակը, որ ծախսում են այսինքն ժամանակը ծախսում են ոչ թե ներքաղաքական օրակարգի վրա, այլ արտաքին քաղաքական օրակարգի վրա, եւ դրա համար է որոշակի ձեռքբերումներ կարողանում են արձանագրել։ Նաեւ իրանի ուղղությամբ արտաքին քաղաքական ինչ-որ խնդիրներ տեսնում եք բողոքի
ցույցը դեսպանատան դիմաց նաև հանդիպումը ես մշտապես պնդել եմ որ այո Հայաստանը պետք է ունենա դիվանագիտական ռեզիդենտ ներկայացուցիչ այսինքն ռեզիդենտ դեսպան պետք է ունենա Իսրայելում բայց միևնույն ժամանակ մշտապես պնդել եմ որ Իրանի հետ բոլոր խողովակներով բոլոր ուղություններով պետք է աշխատեն ոչ միայն ԱԳՆ-ները եւ ոչ միայն պետության ղեկավարները այլ բոլոր այն խողովակները որոնք որ հնարավոր է օգտագործել որպեսզի Իրանի կողմից որևէ վերապահում դրա վերաբերյալ չլինի բնական Իրանը պետք է դրան բացասաբար վերաբերվի բացասական պետք է լինի գնահատականը բայց ես կարծում եմ որ Իրանի հետ մենք բոլոր հնարավոր ճանապարհներով չենք աշխատել ծանուպես բաց թողումների կարծում արդյունք է